Ապրիլի 21-ին ճանապարհային ոստիկանությունը կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողների հետ կազմակերպել էր հատուկ միջոցառում, որի նպատակն էր հայտնաբերել անձանց, ովքեր նարկոլոգիական կլինիկայում իրականացվող ապիոնատիպ թմրամիջոցների կախվածության հիվանդների մեթադոնային փոխարինող բուժման ծրագրի մեջ գտնվող շահառու են և մեքենա վարելու իրավունք չունեն։ Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նման կարգավիճակով 10 վարորդ, որոնցից մի քանիսն ի դեպ տաքսի էին վարում։ Նշված վարորդների նկատմամբ իրականացվում են համապատասխան միջոցառումներ։ Ոստիկանությունը հիշեցնում է, նման ուժեղացված ծառայությունները շարունակական են լինելու։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 20-ից 21-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասված հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 9։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 1 դեպք։ Բացահայտվել է գողության 13, խարդախության 9, հարկերից խուսափելու 3, յուրացման, շորթման, ավտոմեքենա փախցնելու, համակարգչային հանցագործության, խուլիգանության և կաշառակերության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու, գողության և համակարգչային հանցագործության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 19-ից 20-ը Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ դինամոյական Վիգեն Ոսկանյանին նվիրված հուշամրցաշարը։ Մասնակցում էին մայրաքաղաքի մի շարք մարզադպրոցների, Դինամոյի և Լոռու մարզի հավաքական թիմերը։ Մրցաշարն անցկացվեց 2 տարիքային խմբերում՝ դեռահասների և մեծահասակների։ Լավագույնի կոչմանն արժանանալու համար պայքարում էին 100-ից ավելի մարզիկներ՝ տղաներ և աղջիկներ։ Մրցանակային տեղեր զբաղեցրած մարզիկները պարգևատրվեցին համապատասխան մեդալներով, դիպլոմներով և գավաթներով։ Հաղթողներին պարգևները հանձնեցին ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Գառնիկ Հայրապետյանը, Երևանի քաղաքապետարանի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի պետ Յուրա Մամիկոնյանը, վաստակավոր մարզչի որդին և սաները։ Ապրիլի 17-ից 21-ը Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց վոլեյբոլի ոստիկանության առաջնությունը։ Մասնակցում էին ոստիկանության 18 ստորաբաժանումների հավաքական թիմեր։ Քարորյա պայքարի արդյունքում ոստիկանության կրթահամալիրի թիմին հաղթեց և մրցանակային 3-րդ տեղը գրավեց ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի հավաքական թիմը։ Եզրափակիչում ուժերը փորձեցին ոստիկանության զորքերի և Վայոց ձորի մարզային վարչության հավաքական թիմերը։ Զինվորականների թիմային կարգապահության և Վայոց ձորի թիմի մարզական համառությունը եզրափակիչ խաղը դարձրին չափազանց լարված և դիտարժան։ Արդյունքում 3-2 հաշվով պատվավոր առաջին տեղը գրավեց Վայոց ձորի ոստիկանության հավաքական թիմը։ Առաջնության փակմանը մասնակից թիմերին և մարզիկներին շնորհավորեց ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը։ Մրցանակային տեղեր զբաղեցրած թիմերին հանձնվեցին համապատասխան կարգի մեդալներ և դիպլոմներ։ Առաջնության հաղթող թիմին հանձնվեց փոխանցիկ գավաթն ու դրամական պարգև։ Ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի գրքի 104-րդ հոդվածի սպանություն կատարելու հատկանիշներով հետախուզում է մայրաքաղաքի Մազմանյան փողոցի բնակիչ 18-ամյա Արթուր Գևորքյանին։ Ապրիլի 11-ին Ջրվեշ թաղամասում նա կտրող ծակող գործիքով մարմնական վնասվածքներ է հասցրել մի քաղաքացու ու սպանել։ Արթուր Գևորքյանի գտնվելու վայրի կամ նրա մասին որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք անհապաղ դիմել ոստիկանության մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1969 թվականին ծնված Վարդուհի Մովսիսյանը, որը ապրիլի 16-ին ժամը 20-ի սահմաններում դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Մաշտոցի բաժին, զանգահարել 077 62 40 40, 011 39 81 54, 010 34 02 02 հեռախոսահամարներով։ Տեսագրությունում երևում է, որ մի տղամարդ մտնում է Երևանում գործող դեղատներից մեկը, հրում աշխատակցուհուն ու բացահայտ հափշտակում դեղատան դրամապանակը։ Կողոպուտի փաստով հարուցվել է քրեական գործ։ Տեսագրությունում երևացող անձի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 53 02 02 հեռախոսահամարներով։